Անդրադառնալով թեմային, արտաքին հետախուզության հայտարարությանը, պարոն Փաշինյան, ինչու իշխանությունը հստակ չի նշում, թե որ երկրից են նշված այդ քաղաքացիների վրա ճնշումների գործադրում, որովհետև տպավորվում է, թե ամբողջ աշխարհից սփռված Հայաստանի քաղաքացիների վրա ճնշումներ են գործադրում ինչ-որ մարդիկ կամ ինչ-որ ուժեր։ Ինչու այդ ցուցակում կամ ինչու դրույթ չի անում կառավարությունը որոշ երկրների անունները տալ։ Սա առաջին հստակեցումը, և երկրորդը ձեր ելույթի հետ կապված երեկ Եվրախորհրդում, դուք գնացել եք այնտեղ, բողոքում էիք Հայաստանի ներքին խնդիրներից, եկեղեցու ընդդիմությունից, ձեզ մեղադրանք է հնչում, թե Հայաստանի ներքին հարցերը, մասնավորապես օրինակ եկեղեցու հետ կապված հարցերը ինչու եք այնտեղ բարձրաձայնում այն ենթատեքստով, որ օրինակ նույն հոգևորականների հետ կապված դատական որոշումներ, վճիռներ էլ չկան։ Ինչու եք դուք այդ ամբիոնը օգտագործում դեռևս ոչ դատական վճռով անգամ Հայաստանի մարդկանց հոգևորականների մեղադրելու որոշակի արարքներում։ Նախ ես որևէ մեկից չեմ բողոքել, ես մեր դիրքորոշումներն եմ արտահայտել, այդ թվում իմանալով, որ Եվրոպական խորհրդարանի պատգամավորները մեր պատգամավորների հետ շփումների ընթացքում ասում են, որ տարբեր կազմակերպություններ, անհատներ գալիս են իրենց մոտ, դիմում են իրենց, տարբեր ինֆորմացիաներ են ներկայացնում, դրանից առաջ հայտարարություններ էր եղել եւ այլն։ Դա մի լավ միջազգային հարթակ էր, որպեսզի ես բոլոր հնարավոր միջազգային կառույցների բոլոր հնարավոր հարցերին անդրադառնամ եւ հատ-հատ չանդրադառնամ։ Ինչ վերաբերում է արտաքին հետախուզական ծառայության հայտարարությանը, դա ինֆորմացիայի ծավալի եւ նպատակահարմարության հարց է, կարծում եմ հետագայում ավելի մանրամասն պարզաբանումներ ըստ անհրաժեշտության կլինեն։ Ենթադրում եմ, գիտեք, ես այդքան մանրամասներով չեմ կարող ասել, ենթադրում եմ կլինեն։